Այն մեսիջը, որ ես արդեն անցած տարվանից բարձրացում եմ Հայաստանում, ավելի մեծ հարթակում հնարավորություն կունենամ բարձրացնելու։ Պարգև ստացած 12 մրցանակակրից է նաև մեր գործընկեր Լուսի Քոչարյանը։ Հանրային ռադիոյի լրագրողը պարգևատրվել է կանանց, երեխաների եւ մտավոր խնդիրներ ունեցող մարդկանց նկատմամբ բռնության դեպքերը լուսաբանելու համար։ Այդ առիթով սրահում էր նաև Հայաստանի վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոյի կարծիքով աշխարհը բեմին կանգնած մրցանակակիրների պես կանանց կարիք շատ ունի։ Իսկ Մելանիա Թրամփը հիշեցրեց, որ մոտենում է մարտի 8-ը։ Բեմին կանայք են, որոնք մարմնավորում են խիզախությունն ու ներշնչանքի աղբյուր են բոլորիս համար։ Այս կիրակի տոնալու ենք կանանց միջազգային օրը, որը ևս մեկ հնարավորություն է գնահատելու պատմության ընթացքում կանանց դերը։ Միացյալ Նահանգներում կանայք հանրության կյանքում կարևոր դեր ունեն որպես մայր, կին, դուստր, տնորեն, ընտրովի պաշտոնյաներ։ Կանանց իրավունքների դեսպանն այնուհետև ընթերցեց տարվա մրցանակակիրների անունները։ Նվիրյալ լրագրող Լյուսին պարգևատրվում է սեռական բռնությունների դեմ շարժումը ղեկավարելու համար։ Նա պաշտպանել է մտավոր խնդիրներով երեխաների իրավունքները, հանդես գալով որպես առաջատար ձայն կանանց ու երեխաների նկատմամբ խտրականության դեմ պայքարում։ Ես այս մրցանակը իմ անձնականը չեմ համարում, այլ այն մեսիջինը, որը ես ուզում եմ տարածել Հայաստանում և իհարկե ամբողջ աշխարհում, բարձրաձայնեք, երբ բռնություն են կատարում ձեր նկատմամբ։ Թաթև Դանիելյան, Հայկ Արամնահապետյան, Լուրեր, Վաշինգտոն, Երևան։